Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից սննդամթերքի բաշխման գործընթացը շարունակվում է, որոնք են հաջորդ ուղությունները։ Հրաժեշտ քաղաքապետի ընտրությունների ավանդական մոդելին հանրապետության խոշոր քաղաքներում կհետևեն մայրաքաղաքի օրինակին։ Լորեցի շախմատիստները մեկ վայրում, ովքեր կստանան հանրապետական մրցաշարի ուղեգրերը։ Գրիբայդովի 6 շենքի խնդիրները Բանազորի այս հասցեում բնակվողները ևս դիմել են հնարավոր բոլոր կառույցներին, սակայն ոչինչ չի փոխվելու, ամենավատն այն է, որ հույս էլ չկա։ Եվ տարօրինակ, բայց հաճելի վարորդների համար բենզալցակայանների հերթական ակցիան օրվա բում, ովքեր են արժանանում կիսամերկ աղջիկների հետ լուսանկարվելու հնարավորությանը։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես հրաժեշտ քաղաքապետի ընտրությունների ավանդական մոդելին հանրապետության խոշոր քաղաքներում կհետևեն մայրաքաղաքի օրինակին։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Կառավարության մարտի 3-ին նիստի ժամանակ քննարկվեց նորընտրական օրենսգրքի նախագիծը։ Կառավարության աշխատակազմի ղեկավար Դավիթ Հարությունյանը նշեց, որ նախագիծը մշակել են սեղմ ժանկետներում։ Նա առանձնացրեց նախագծի հիմնական մասերը. 40-ից ավելի ընտրական տեղամասերի փոխարեն ձևավորվելու է 13 ընտրատարածք, որոնցից 4-ը Երևանում, 9-ը մարզերում։ Համամասնական են լինելու ոչ միայն խորհրդարանական ընտրությունները, այլ նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները Վանաձորում և Գյումրիում։ Այստեղ, ինչպես Երևանում, քաղաքապետը կընտրվի հավաքանու կողմից։ Հիմնական քննարկումների բեռը այս նախագծի պետք է տեղափոխվի քաղաքական դաշտ, մի այնպիսի մարմին, որտեղ քաղաքական ողջ ներկապնակն է ներկայացված, այլ ոչ թե կառավարություն, եւ այդ իսկ պատճառով է կառավարությանը սահմանվել այդքան սեղմ ժամկետ, եւ ինչպես նշեցի արդեն, քննարկումների հիմնական բեռը տեղափոխել ազգային ժողով։ Քվեարկության ժամանակ տեղամասերում ընտրողները կգրանցվեն էլեկտրոնային եղանակով։ Էլեկտրոնային այս հաշվարկման համակարգը պատշաճ հնարավորություն են ձեռում պայքարել առավել շատ քննադատվող, առավել շատ մտահոգություն առաջացնող մի երևույթի դեմ։ Դավիթ Հարությունյանը նշեց նաև, որ հաշվի են առել 2012-ի խորհրդարանական և 2013-ի նախագահական ընտրություններից հետո ԵԱԿ-ի դիտորդական առաքելության առաջարկները։ Կառավարության աշխատակազմի ղեկավարը հավելեց նաև, որ ավելի վաղ Վենետիկի հանձնաժողով ուղարկված տարբերակը տարբերվում է այսօր հաստատված նախագծից։ Մենք կարծում ենք, որ այս աշխատանքները պետք է իրականացնենք զուգահեռ։ Մարտի կեսերին սպասում ենք առաջին այցը փորձագետների, և նրանց բնականաբար կներկայացնենք, թե մենք ինչ փոփոխություններ ենք կատարել նախագիծը իրենց ուղարկելուց հետո։ Այսպիսով ընտրական օրենսգրքում տեղի է ունեցել երկու կարևոր նորամուծություն։ Մասնավորապես առաջարկվում է Վանաձոր և Գյումրի քաղաքներում համայնքի ղեկավարի ընտրություններն անցկացնել անուղակի, ինչպես Երևանում։ Սա առաջին քայլն է, և այս հանքը հետագայում կընդլայնվի, նշեց Դավիթ Հարությունյանը։ Մյուս նորամուծությունը, որը սահմանված է սահմանադրությամբ, ազգային ժողովը պետք է ձևավորվի համամասնական ընտրությունների արդյունքում, մեծամասնականի տարբերակը այլևս չի նախատեսվում։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից սննդամթերքի բաշխման գործընթացը շարունակվում է, որոնք են հաջորդ ուղությունները, իմացեք տեսանյութից։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող սննդամթերքի բաշխման գործընթացը 32-րդ ընտրատարածքում շարունակվում է։ Ավելի քան 120 տոննա սննդամթերքի մեծ մասն արդեն տրամադրվել է։ Այսօր բաշխման գործընթացը սկսվեց Նորաշեն և Սառչապետ համայնքներում։ Ամեն բան արվել էր համայնքներում բաշխման գործընթացը սահուն կազմակերպելու համար։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ գյուղական համայնքներում բոլորը կարող էին ստանալ օգնությունը և սա կարող էր մեծ հերթերի պատճառ դառնալ, դժգոհություններ չեղան։ Գործն ընթացավ սահմանված կարգով։ Միշտ ձեռք են մեկնում և օգնում ժողովրդին։ Կարեն Կարապետյանը տրքին անգամ մեր համայնքին մեծ ուշադրություն է դարձնում և աջակցում է համայնքի բնակիչներին։ Միշտ ամեն ինչով լավ, գյուղացում տերերի, կանգնածայրը թիգունքին։ Համայնքներում սննդամթերքի բաշխման օրերին նաև նախադպրոցական ուսումնական հաստատություններին է հատկացվում օգնությունը։ Աշխատանքները Ստեփանավանում և Տաշիրում ամբողջովին ավարտված են, իսկ տարածաշրջանների համայնքներում գործին խանգարող ոչինչ չկա։ Բեռնատարները հերթականությամբ կհասնեն բոլոր համայնքներ։ Սա առաջի դեպքը չի, շատ դեպքեր են եղել, որ նա մեզ օգնել է, մեր կողքին է եղել, հովանավորել։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի օգնական Աղասի Հովանիսյանը նշում է, որ բացի սահմանված կարգով օգնության բաշխումը, լինում են նաև դեպքեր, երբ այս կամ այն հասարակական կազմակերպության ներկայացուցիչներն են դիմում օգնության համար, և իրենք չեն մերժում։ Արվում է ամեն բան, որ դուրս մնացողներ չլինեն։ 27,000-ի կարգի մարդիկ արդեն օգնություն ստացել, այս համարը կեսն են հասել օգնության բաշխման, այնպես որ փորձում ենք աշխատել արագ, օպերատիվ
եւ անել այնպես, որպեսզի ոչ մի կարիքավոր ընտանիք հանգածած օգնության ստանալուց դուրս չմնա։ Տեղեկացնենք նաև, որ պատգամավորի կողմից հատկացվող սննդամթերքի բաշխումը մարտի 5-ին կմեկնարկի նաև Սարատովկա և Նովոսելցովո համայնքներում։ Այլ համայնքներում օգնության բաշխման օրերի մասին Ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Գրիբայդովի 6 շենքի խնդիրներ Վանաձորի այս հասցեում եւս բնակիչները դիմել են հնարավոր բոլոր կառույցներին, սակայն ոչինչ չի փոխվել եւ ամենավատն այն է, որ հույս էլ չկա։ Հերմինե Հյավրյանն է պատմում։ Բնակիչների հորատեսական կանխատեսումներն ապագայի վերաբերյալ եւ վաղվա հույսի բացակայությունն արդարացված են։ Պատահական չէ, որ Գրիբոյեդովի 6-րդ շենքը եղբայրական գերեզման են վերանվանել։ Այստեղ խնդիրները վերջին 27 տարիների ընթացքում գնալով խորացել են։ Շենքը ժահագործման հանձնվել է 83-ին եւ ունի 9 հարկ։ 88-ի երկրաշարժից հետո շենքում նախատեսված եւ ժամանակին ամբողջությամբ բնակեցված 80 տներից զբաղված է 2 տասնյակը միայն։ Առաջին երկու շքամուտքում բնակվողներ չկան։ Շենքի տանիքն ու վերին հարկերը շարքից դուրս են եկել դեռ վաղուց ու գնալով վիճակն ավելի է վատթարանում։ Անցյալ տարի օրինակ պատերը մասայաբար փլվում էին, բարեբախտաբար փլուզումների հետևանքով տուժածներ չեն եղել։ Երկրաշարժից հետո շենքի քանդման որոշում էր կայացվել։ Բնակիչները հեռացել էին իրենց տներից, այնուհետ կրկին վերադարձել տները թալանի չմատնելու համար։ Այդ օրից ի վեր գրեթե ոչինչ չի փոխվել։ Տեսանք, որ մեզ մարդատեղ չեն տնում, ասենք թող մտնենք շենքը, շենքը փլվի, մենք էլ տակին մնանք։ Իմ երեխաներին բոլորին շենքի ցաներեմ, թող փլվի, ես էլ տակին մեռնեմ։ Վսյո։ Փիրոս Ստեփանյանը շենքի բնակիչներից մեկն է, 70-ամյա առողջ կինը ստիպված է լինում ամառ ձմեր ժամեր անցկացնել վերին հարկի ավերակներում։ Պոլիեթիլենից նրա պատրաստած կոնստրուկցիաները քամիների ժամանակ սակայն իրենց չեն արդարացնում։ Ջուրը հոսում է տանիքից ու պատերով իջնում, էլ ավելի վտանգելով շենքում բնակվելու պայմանները։ Կրեշի պանելները, այսա որ դիվորակը կոտրվի։ Ձմերը ձյունն եմ քերեմ, ամառը անձևն եմ թափում։ Էլ եսի վիճակի չեմ ստեղ ոչ ապրելու, ոչ հետ պաշտպանելու, լույս չկա, բսի, քանի հետ է մեկ երախից վրա վերենգել, տանն ինչքան լվաս կյաման ունենք, սաղ բերել ենք տեղազրել, լել հնարավորություն չկա, այս քամին էլ թելապոնները սաղ ճղտորմա, իլաժներս կտրեց թելապոն առնելով կախելով։ Գրիշը կաթմա։ Ինյոթ հարգը ես տարել եմ, 7-7 հարգ եմ ապրեմ։ Ինյոթ հարգը տարել եմ, 100 հատ, լաջան, բղիզ, վեդրոր, շարել, որ իմ գլխի չկաթի։ Ջուր էր կաթում բաղնիքից, երեք մարդ են բերել բնակբաժնից, որ տրուբ են փոխել են, սարքել են, ահագին վնաս, ահագին ջուրը թափեց տները, սաղտունը, հա, տակը ջուր, վերևը ջուր, լրիվ ջուրա։ Միշտ տանիքից հոսող ջուրը հավաքում են պոլիեթիլենի տոպրակներով, շենքի տակ էլ անընդհատ վթարվող հնամաշ խողովակներից է ջուր կուտակվում։ Ջրատար համակարգի փոփոխության ժամանակ ջերմուղից մերժել են շենքը նոր համակարգին միացնել, ջրի առատ հոսքը հաշվի առնելով ու հավանաբար անվտանգության նկատառումներից ելնելով։ Շենք քանդվանում են գործն ու տերից։ Խողովակաշարը, այսինքն ձերից։ Ահա, այս տերից դենը չփոխեցին։ Ինչի՞։ Ոսմո քանդող շենքը մենք գործն ենք, անազաբանից։ Այսինքն դուք հին մագիստրալից եք օգտվում ձեր։ Չէ, այստեղ թազան փոխած է, բայց այսքան տեղը հինն է։ Հարու հետ մարդ ենք պիտի քանդել, այդտեղ էլ սա քանդած է, սվարկանի տվել, բանաբաց իրավ ճարեցին։ Շենքի չմնակեցված շքամուտքերը տարիներ շարունակ որպես աղբավայր, հիմա էլ որպես հասարակական զուգարաններ են ծառայում։ Հարակից շենքերի բնակիչներն ու թափառականներ նախն այնտեղ են բերում գիշերով, այսկ բնական կարիքները հոգացողներն անգամ ցերեկը չեն կաշկանդվում։ Բնակիչների զայրույթը սահմաններ չունի։ Տուալետի մասը ցավը տարեմ, տարեք այնտեղ, ասեցեք, թող մարդիկ գան փակեն այդտեղ։ Մատերիալ բերեն, ես կփակեմ։ Նշված խնդիրներով շենքի բնակիչները բազմիցս դիմել են տարբեր կառույցների, այդ թվում քաղաքապետարան, մարզպետարան, անգամ կառավարություն ու ոչ մի դրական պատասխան։ Որոշ խնդիրների փորձել են իրենց ուժերով լուծում տալ, սակայն հարցը համակարգային մոտեցում է պահանջում։ Այնուամենայնիվ չեն կարող շղթել, որ նույնիսկ այս պայմաններում շենքում կա գազ, աղբանությունից էլ չեն դժգոհում, իսկ գարնանը վայելում են շենքի վերին հարկերի ավերակներում աճած ծառերի պտուղները, կատակով կամ էլ լուրջ հյուրերին հրավիրում են լուսանկարվելու։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Լորեցի շախմատիստները մեկ վայրում, ովքեր կստանան հանրապետական մրցաշարի ուղեգրերը, դեռ պարզ չէ, մրցաշարին կա եւս մեկ օր։ Մանրամասները Անի Հարությունյանի տեսանյութում։
Փետրվարի 21-ից մարտի 5-ը Վանաձորի շախմատի մանկապատանեկան մարզադպրոցում անցկացվում Լոռու մարզի պատանիների եւ աղջիկների շախմատի եզրափակիչ առաջնությունը։ Այն իր բնույթով ընտրական է Հայաստանի Հանրապետության առաջնության համար։ Հանրապետական կիսաեզրափակիչ առաջնությունը տեղի կունենա մարտի 12-ից 21-ը Երևանում։ Հաղթողները կմասնակցեն եզրափակիչ փուլին, ըստ տարիքային խմբերի մրցաշարին մասնակցում են 300-ից ավելի շախմատիստ շախմատիստուհիներ մարզի բոլոր քաղաքներից։ Սահմանված են մրցանակներ Լոռու մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի կողմից։ Մրցաշարի փակումը տեղի կունենա մարտի 7-ին։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը։ Այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Կներկայացնենք մարզում ինչ դեպքեր են գրանցվել։ Շուրջօրյա հերթապահության ընթացքում մարզի տարածքում գրանցվել է հրդեհի 5 ահազանգ, որոնցից 4-ը տեղի ունեցել Վանաձոր քաղաքում, իսկ 1-ը Ստեփանավանի տարածաշրջանում։ Այս պահի դրությամբ բոլոր ահազանգերը սպասարկված են։ Բոլորը 4 խոտածածկույթի հրդեհներ էին։ Այլ արտակարգ դեպքեր մինչ այս պահը դեռ չեն ունեցել։ Իսկ հիանակային կանխատեսումների առաջիկայում ինչպես են լինել մարզում։ Ուրեմն վաղը եւ մյուս օրը ակնկալվում է անձրև եւ ամպրոպ, քամուշ գնացում 15-ից 20 մետր վայրկյան արագությամբ, իսկ մարտի 7-ին եւ 8-ին կդիտվի առանձնատեղումների եղանակ, ջերմաստիճանի զգալի փոփոխություններ չեն ակնկալվում։ Շնորհակալություն հիշեցնեմ իմ զրուցակիցն Անի Հարությունյանը 911 օրագրի համար այսօր այսքանը։ Տարօրինակ, բայց հաճելի վարորդների համար բենզալցակայանների հերթական ակցիան օրվա բում բոլոր նրանք, ովքեր մեքենայի բենզաբակը լիցքավորում են ամբողջությամբ, ստանում են հնարավորություն լուսանկարվելու կիսամերկ աղջիկների հետ։ Իհարկե, պարզ է, որ սա մարքեթինգային քաղաքականություն է, բայց անգամ այս պարզ հանգամանքը չի խանգարել վարորդներին ակտիվություն ցուցաբերել առանց մեկնաբանության։ Մարտի 5-ից 6-ը 7-ի գիշերը շրջանների մեծ մասում, 7-ի ցերեկը Վայոց ձորում, Սյունիքում սպասվում է անձրև եւ ամպրոպ, 8-ից 9-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, 5-ից 6-ը ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուր գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 6-ին 7-ին ցերեկը կնվազի 5-ից 7 աստիճանով, 8-ին եւ 9-ին ցերեկը աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Այսքան այս թողարկման համար մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։